Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է, թե ինչ աշխատանքներ են կատարվել Արմավիրի մարզում 2018 թվականից ի վեր։ Արմավիրի մարզի Տանձուտ համայնքի ջրամատակարարման ցանցի վերակառուցում եւ ընդլայնում։ Արտամետ համայնք Արմավիրի մարզի համար 1 խորքային հորի հորատում Դալարիկ համայնքի 9-11 բազմաբնակարան շենքերի տանիքների վերակառուցում։ Լենուղի համայնքի առաջին, երրորդ, 9-րդ եւ 13-րդ փողոցների խմելու ջրամատակարարման ցանցը 1850 գծամետր աշխատանք է իրականացվել, շահառուների թիվը 150 տնտեսություն, 350 բնակչով։ Լուկաշին համայնքում իրականացվել է Հունան Ավետիսյան փողոցի սալարկում, համայնքում քարապատվել է 2400 քառակուսի մետր մակերեսով փողոցը, եւ այդ ճանապարհահատվածի վրա են գտնվում մանկապարտեզը, փոստային բաժանմունքը, համայնքապետարանը, վերանորոգված ճանապարհի երկարությունը 400 մետր, Մուսալեռ համայնքում Նարդո-Շիրակ փողոցների եւ Տիգրան մեծ փողոց տանող ճանապարհի գազաֆիկացման աշխատանքներ են իրականացվել 1100 գծամետր երկարությամբ, շահառուները 19 տնտեսություն, 73 բնակիչներով, Խորոնք համայնքի հուշարձան հուշահամալիրի կառուցում իրականացվել է համայնքի գերեզմանատան հարող տարածքում հուշահամալիր պուրակում կառուցում նվիրված 2020 թվականի 44-օրյա պատերազմում զոհվածների հիշատակին, Գետաշեն համայնքի վարչական շենքի վերանորոգման աշխատանքներ են իրականացվել, 720 քառակուսի մակերեսով տարածք է նորոգվել, նոր պատուհանների տեղադրում, մանրահատակի տեղադրում, պատերի ներքին հարդարում եւ ներկում։ Ազգային ժողովը ընդունեց Հայաստանում պատվավոր կոչումների չեղարկման նախագիծը։ Հայաստանում վավերացվում է պատվավոր կոչումների շնորհումը։ Հայաստանի Հանրապետության պետական պարգևների եւ պատվավոր կոչումների մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին եւ հարակից օրենքներում փոփոխությունների փաթեթն ազգային ժողովի նիստում ընդունվեց առաջին ընթերցմամբ, ստանալով 64 կողմ 31 դեմ ձայներ։ Այս պահին գործողորեն զրությամբ սահմանված են 17 պատվավոր կոչումներ, որոնց մեջ են ժողովրդական արտիստի, ժողովրդական նկարչի, արվեստի վաստակավոր գործչի, մշակույթի վաստակավոր գործչի, վաստակավոր լրագրողի եւ այլ կոչումներ։ Նախագծով առաջարկվում է չեղարկել պատվավոր կոչումները, թողնվում է միայն վաստակավոր կոլեկտիվ կոչումը, քանի որ ոչ թե անհատին, այլ կոլեկտիվին է տրվում, նախկինում տրված կոչումները շարունակելու են գործել։ Ըստ նախագծի հիմնավորման, կոչումները ժամանակավորեպ են առողջ մրցակցության անգամ բարոյահոգեբանական մթնոլորտի վրա բացասաբար անդրադարձող։ Նախագիծը ներկայացրած արդարադատության նախարարությունը մատնանշել է առաջադեմ երկրների փորձը, որտեղ պատվավոր կոչումների ինստիտուտ առկա չէ։ Ազգային ժողովում քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից ելույթ է ունեցել Գևորգ Պապոյանը, մանրամասները տեսանյութում։ Պարոն Մանուկյան, ասում եք, Հայաստանում երկու կատեգորիայի մարդ լինի, մարդիկ, որոնք որ կարող են տալ 2.5 միլիոն դրամ ազատվել բանակից, չգնան ծառայության, եւ մարդիկ, որոնք պետք է գնան ծառայության։ Ես որքան գիտեմ, դուք լուսնից չեք իջել, ու վերջին լուսնից չեք իջել ու վերջին 30 տարում Հայաստանում եք ապրել։ Այդ դուք չգիտեք, որ Հայաստանում շատ արատավոր երևույթներ են եղել, եւ այդ երևույթների արդյունքում լիքը մարդիկ չեն ծառայել, տարբեր պատճառներով, այդվում նաեւ ձերացած գումարը տալով։ Ես խնդրում եմ, գոնե դուք, գոնե այս շարքում նստած, այս հատվածում նստած մարդիկ դրա մասին չխոսեն, էլի։ Հիմա նախազգուշացում Գեղամ Մանուկյանին, ես նախագծի վերաբերյալ, գիտեք, լավ որից չի, որ այսպիսի նախագծ ունենք, բայց փաստա չէ, որ ունենք։ Հիմա կա իրավիճակ, որ այս մարդիկ կամ չեն գալու Հայաստան այլևս, կամ պիտի տարիներ սպասեն, միգուցե տասնյակ տարիներ, կամ հնարավորություն ունենալու վճարեն գումար, այդ գումարով մենք օրինակ պայմանագրային ծառայողների աշխատավարձը բարձրացնենք, կամ պայմանագրային ծառայողները ընդգրկենք ծառայության մեջ, և մեր սահմանների պաշտպանունակությունը բարձրացնենք։ Խորհրդարանն ընդունեց 27 տարին լրացած և բանակից խուսափած անձանց առնչվող նախագիծը։
Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության Հայկ Սարգսյանի հեղինակած նախագիծը, որն առնչվում է 27 տարին լրացած եւ բանակից խուսափած անձանց նախագծին կողմ է քվեարկել 61 պատգամավոր, դեմ 27, ձեռնպահ 6. Նախագծով առաջարկվում է 27 տարին լրացած եւ պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիներին տալ հնարավորություն ազատվել քրեական պատասխանատվությունից։ Առաջին 2 տարի ծառայելով, երկրորդ 1 տարի ծառայելով եւ պետական բյուջե վճարելով 2.5 միլիոն դրամ, երրորդ 6 ամիս ծառայելով եւ պետական բյուջե վճարելով 5 միլիոն դրամ, չորրորդ 1 ամիս ծառայելով եւ պետական բյուջե վճարելով 8 միլիոն դրամ, հինգերորդ զինվորական ծառայության փոխարեն պետական բյուջե վճարելով 15 միլիոն դրամ։ Բացի այդ, նախագծով առաջարկվում է, որպեսզի պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ենթակա լինեն նաեւ 27 տարին լրանալուց հետո Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացող արական սեռի քաղաքացիները, ընդ որում նրանք կարող են կամ 12 ամիս ժամկետով պարտադիր զինվորական ծառայություն անցնել զինված ուժերում, կամ պետական բյուջե վճարել 2.5 միլիոն դրամ։ Կառավարության դիրքորոշումը ներկայացրել է Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը, որը խնդրել է պատգամավոր Հայկ Սարգսյանին ձեռնպահ մնալ 27 տարին լրացած եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռք բերած անձանց նկատմամբ 1 տարի ժամկետով շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայություն անցնելու կամ դրա փոխարեն 2.5 միլիոն դրամ պետական բյուջե վճարելու պարտավորության սահմանումից։ Այսօր ազգային ժողովում լրագրողների հետ զրույց է ունեցել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուփյասյանը։ Ձեռք առնում, լավ, հայտարարությունը դա անհարմար է, որ այդպես բան եք ասում, անիջան, ասեմ ինչի։ Նախ սիլ ջուր է եւ ընդհանրապես պետական։ Նորից խնդրում եմ ձեզ, պետական մարմիններում նայեք, ես կարծում եմ 200 անգամ սիլ ջուրը քիչ կլինի, քան մնացած վաճառով ջրերը։ Հայտարարություն է, նշանակում եմ ընդհանրապես պետք է այդ ընտանիքը թողի Հայաստանից գնա։ Սիլ ջուր չէ, դուք հասկանում եք ինչ եք ասում։ Սիլ ջուրը իր ծավալներով 1000 անգամ զիջում է մնացածին, թե պետական պատվերների առումով, թե ընդհանուր այլ կազմակերպություններում վաճառքի առումով, ծիծաղելի է։ Լավ չէ, ես մի բան ասեմ ձեզ, ես կարծում եմ պետք է նման ընտանիքները հեռանան այս երկրից, անհնար է, որտեղ դուք ուզում եք հեռանալ։ Չէ, ես ապա ինչ անի, ես մարդը, եթե կազմակերպությունը ջուրը արտադրում, 1% ջուրը վաճառի մնացածը 99, դուք այդ 1%-ին վերցնում եք ու ամեն օր ասում եք բավ սիլ ջուրը, հայտարարություն ասա, չի կարա, ու նույնն էլ բանի պապալագրականի մասով է, դուք չեք նայում մնացած կազմակերպությունների այլ պետական մարմինների հետ ինչ պայմանագիր են ընկել, եթե կապված ասոցիացիաների հետ ասպետ տեսեք, բայց այդ կազմակերպությունը հարկ վճարող է, նա էլ աշխատակիցներ ունի, նա էլ է գին տալիս, ինչ եք ուզում այդ կազմակերպություններից, և ես խնդրում եմ, եթե մի այլ օրենքի խախտում կլինի, հերնանից է ով ուզում ա լինի, մեր ընտանիքի կառույցը կլինի ցանկացածին է, բայց ոչ թե բերում եք, ասպեք այ տեսեք, հիմա ձեզ մի բան ասեմ, դուք ինքներդ տեսնում եք ամբողջ Հայաստանի պետական մարմիններում այլ ջրեր ա դրված, լավ ի՞նչ անի, գործանը փակեն այդ մարդիկ, եթե 0.1% էլ չի լինի նա վաճառքը։ Վահագն Խաչատուրյանը մասնակցել է Դավոսի համաշխարհային տնտեսական համաժողովի բացման հանդիսավոր արարողությանը։ Աշխատանքային այցով Շվեյցարիայի համադաշնությունում գտնվող Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը մասնակցել է Դավոսի համաշխարհային տնտեսական համաժողովի բացման հանդիսավոր արարողությանը։ Վահագն Խաչատուրյանը կմասնակցի համաժողովի շրջանակում կազմակերպող պանելային քննարկումներին։ Նախատեսված են նաև նախագահի երկկողմ հանդիպումները մի շարք երկրների առաջնորդների հետ։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված, տաղավարում աշխատեցնան է Արզումանյանը.